Բարի երեկո, Հորիզոնի եթերում ինֆոլաբի հատուկ թողարկումն է եւ ես սիրում ուզում եմ ներկայացնել իմ հյուրին դոկտոր Լուսինե Բաբայանց, հոգեբան, նաեւ երգչուհի։ Ես ուզում եմ խոսել ձեզ հետ այսօրվա վերաբերյալ, բնականաբար այսօր 109-րդ տարելիցն է, եւ մենք հայ ազգը յուրաքանչյուր տարի բավականին ծանր է տանում այս իրադարձությունը, բայց հիմա հատկապես 20 թվականից հետո կարծես թե հայ ազգի հոգեբանությունը խախտված է։ Ինչ որ մի բան գնացել է սխալ, ինչ որ մի բան կոտրվել է, տպավորությունը, որ ազգի ողնաշարն է կոտրվել, մարդիկ համատարած դեպրեսիայի մեջ են, եւ նախքան այս հիմնահարցին անցնելու, ես գիտեմ, որ դուք նաեւ օգնում եք երեխաներին, մանկահասակ մեր արցախցիներին, այն մանուկներին, ովքեր պատերազմից հետո ունեն հետ պատերազմյան խնդիրներ, եւ յուրաքանչյուր շաբաթ դուք նրանց հետ հանդիպում եք եւ փորձում եք օգնել։ Ինձ մի փոքր կպատմեք, որքանով խորն է այդ խնդիրը մեր երեխաների մոտ։ Իհարկե, խնդիրը բավականի խորն է, եւ այսպիսի խորներ, որ այսօրվա օրով իրենք ատելությամբ վիշտով են լցված, համ Թուրքի հանդեպ, համ էլ մեր ժողովրդի հանդեպ, որ թույլ են տվել մեր կառավարության հանդեպ, որ թույլ են տվել նման իրականություն լինի մեր մոտ այսօր, եւ իհարկե դեպրեսիան, պոստտրավմատիկ ստրես, այդ ամեն ինչը ներկա է, որտեվ քանի շատերը մեր երեխաներից կորցրել են իրենց հայրիկներին, ընտանիքի անդամներին, այո, եւ այդ կորուստը շատ դժվար է, օրինակ անցյալ անգամ մենք վարժություն ենք անում, թե եթե դուք կախարդական ուժ ունենայիք երեխաների մոտ, ինչ ուժ ձեր կբերեք, ու համարյա բոլորի մոտ, ասում են, ժամանակը time machine, այսինքն ժամանակը հետ վերելու, որպեսի փրկեմ իմ պապին կամ ընտանիքի անդամներին, լուրջ է խնդիրը։ Մենք կարող ենք հուսալ, որ կգա ժամանակ, երբ այդ երեխաների ցավը գոնե կմեղմանա։ Գիտեք, ես որպես հոգեբան իհարկե այդ հույսը ունեմ միշտ, դա ուրիշ բաներից է կապված, օրինակ նաման պոստտրավմատիկ ստրեսի հետ կապված, եթե ժողովուրդը կամ մարդը նույն միջավայրում ամենում, որպես որտեղ տրավմա է կատարվել եւ շարունակվում է դա, այսինքն շարունակում է ինքը տեսնել նման իրավիճակներ այնտեղ, որտեղ ինքը գտնվում է, որը հիմա էլի նորից կատարում է, որտեղ մենք հողեր ենք կորցնում, նույն բանը շարունակվում է, բուժել նման դիագնոզ, պոստտրավմատիկ ստրես դիագնոզ կամ ակյուտ ստրես, շատ դժվար է, որովհետև երբ որ նույն պետքա միջավայրից դուրս գան, որպեսի իրեն պետք է ամեն բան փոխվի, ամեն բան պետքա փոխվի, այո, այսինքն մեծերի հիմա մեր պարտականությունն է ուղիղ փոխել մեր երկրի վիճակը, վերադառնալ խաղաղ եւ ապագայով լույսով լի երկրի, որպեսի մեր երեխաները հնարավորություն ունենան նորմալ ապագայի, նորմալ ապագային, եւ կարողանան ճիշտ մեկնաբանեն այդ տրավման, որը կատարվել է իրենց հետ, չմեղադրեն իրենց, չմեղադրեն իրենց ծնողներին, ովքեր որ չեն կարողացել պահեն այդ հողը, պաշտպանեն իրենց։ Մենք խոսում ենք երեխաների մասին, բայց իհարկե մեր ամբողջ ազգը կարծես թե առողջանալու խնդիր ունի, եւ այդ հիվանդությունը, որը տիրել է համատարած, դա սարսափելի ատելություն, ագրեսիա, ստրես, եւ դա ենթադրում եմ հիմնականում խաբվածության հետևանք է, որովհետեւ մարդիկ հավատացին, մարդիկ որոշեցին, որ գտել են մարգարե, բայց պարզվեց, որ պաթոլոգիկ սուտասան է հայտնվել իրենց առաջ, եւ այն, որ մարդիկ տարբեր տարիքի, տարբեր ստատուսների մարդիկ չկարողացան ճանաչել այդ պաթոլոգիկ սուտասանի այդ սիմպտոմները, ենթադրում եմ, եւ այս կորուստները եւ ընդհանուր ամեն ինչը խորացրեց այդ վիճակը, որը կար։ Հիմա գիտեք ինչ էի ուզում հարցնել ձեզ, մարդիկ վախենում են այս պահին ինչ որ մեկին հավատալ,
իրենք վախենում են ինչ-որ մեկին կրկին վստահել։ Ինչպես կարող էին նրանք օրինակ ժամանակին հասկանալ, որ իրենց առջև կանգնած է պաթոլոգիկ սուտասան։ Շատ լավ հարց եք տալիս։ Գիտեք, միշտ երբ որ մարդը գալիս է որպես Հիսուս մի ազգի մեջ, ինքը գալիս է կամ փրկի այդ ազգին, կամ կործանի այդ ազգին։ Շատ կարևոր է նայել իր անգլերենում ասում են պորտֆոլիո, այսինքն ռեպուտացիա, անցյալ ճանապարհը։ Արդյոք կային այդ պոդվիգները, որը կատարվել է առաջ, որ ինքը արդեն հաստատել է իր անդրա մեջ։ Դե ինքը ասում էր այո։ Ինքը ասում էր պատերազմի եմ մասնակցել, ես եմ այլեն են մարել, մարդիկ հո չեն ստուգելու։ Հավատում են։ Դե ասել է եւ անելը տարբերմաներ են դրանք։ Եթե մենք տեսնում ենք, որ լիք շատ մարդիկ են խոսում, բայց այտենց դրանով չեն, մենք չենք որոշում։ Եթե գան, օրինակ գալիս ես տուն առնելու, քեզ ասում են, այդ տունը քոնն է, արի մտի ապրի, առանց ոչ մի թղթաբանության, մի քիչ կկասկածես, կամ ասում են քո հաշիվը առանց խոսքով հաշիվը փոխի իմ վրա, չէ՞։ Ես ունենամ քո հաշիվը կամ դոստուպը ունենամ այդ հաշվին, չես անի, չէ՞։ Անպայման պետք է ստուգել։ Ու մեր ազգը ինձ թվում է հենց հապնվել է դրա մեջ, որ հավատացել ենք այն, ինչ որ մենք ուզում ենք հավատանք, բոլորս էլ ուզում ենք դա հավատանք։ Այսինքն մի ամբողջ ազգ չի տեսել խնդիր, մի ամբողջ ազգ չի հասկացել, որ պետք է ստուգեն այս մարդը ինչ բեքգրաունդ ունի։ Մարդիկ կային, որ հասկացել են ու խոսում էին դրա մասին։ Այդ մարդկանցից մեկը ես էի։ Բայց բոլորին լրացնում էին, ոչ թե այո, լրացնում էին, թշնամի են դառնում, լիքը ընկերներ եմ կորցրել դրա պատճառով, որովհետև շատ պարզ է դա, երբ որ մարդը ունի քայլեր նման, որ ինքը փրկել է, որ ինքը աշխատել է, որ ինքը ճիշտ է իրան պահել, այդ մարդուն կարաս հավատես, բայց եթե դու ուսումնասիրում ես ճանապարհը մարդուն, իսկ ես ուսումնասիրել եմ, ու դու տեսնում ես, որ ինքը բացարձակ դրա ճիշտ հակառակն է, իհարկե չես վստահում իրան, բայց մեր ազգը ուզում էր դա տեսնել։ Եվ երբ որ տեսավ, որ ինքը մեկը հայտնվեց ու իր կողքին հայտնվել են լիքը ուրիշ մարդիկ, ու դա ոգեշնչող է, իսկ մեր ազգը սիրում է նման իրավիճակ, մարդիկ ճանաչված, մարդիկ, այո, իհարկե։ Հպարտանում ենք դրանով, անընդհատ սելֆիներ ենք անում այդ մարդկանց հետ, չէ՞, եւ դա բերեց իրենց այդ կեղծիկ confidence քողարկելու տարբերակին, այսինքն չտեսան այլևս։ Եվ ընդհանրապես, որպեսզի տեսնեն, գիտեք, անգլերենով մի հատ խոսք կա discernment, դա մի հատ պարգև է, որ աստուծո գալիս է, որ դու կարաս տեսնես մարդը ով է։ Որպեսզի դա տեսնեն, դու պետք է հասկանաս, թե աստված ինչ է ուզում քեզնից։ Հիմա ճիշտ է, ես հոգեբան եմ, բայց ես շատ պետք է այսօր աստծուց խոսամ։ Ընդհանրապես ես գտնում եմ, որ հոգեբանը աստծուց չի խոսում կամ չի հավատում, ինքը շարլատան է, ճիշտ ասեմ ձեզ, որովհետև չես կարող հոգին բուժես առանց հոգևորի, անհնար է դա։ Եվ մեր լուծումը հենց դրա մեջ է, դրա համար ես ուզում եմ մանրամասն այդ թեման։ Օրինակ առաջ մենք Սերժին ենք մերժում, հիմա մենք Գժին ենք մերժում։ Եվ որպես ինչպես հոգեբան ես չեմ կարա Գժին մերժեմ, ես Գժին պետք է բուժել սկզբից, ի սկզբան, չէ՞։ Բայց բուժման ենթարկա է, ենթակա է մեր գիժը։ Դե ներողություն իհարկե։ Դրանից հետո, եթե ենթարկա չի, դրանից հետո արդեն ոչ թե պետք է մերժել, սկզբից պետք է փորձենք բուժել, բայց եթե չէ, не подлежит, да, лечению, այսպես ասած, եթե ոչ, ուրեմն ոչ թե պետք է բուժենք, ոչ թե պետք է մերժենք, պետք է հերացնենք մեր ազգից, մեր հողից, մեր կառավարությունից, պետք է պարզապես վերացնենք գանգրենայի պես, մարմնի, առողջ մարմնի մասից պետք է հերացնենք, որպեսզի ամբողջ մարմինը չի գնա կործանման։ Եվ դա շատ կարևոր է, որովհետև այսօր այնպես տպավորությունը, որ ողջ մարմինը հայոց, հայ մարմինը սկսում է, Հայաստանի մարմինը սկսում է ворթնել, մաս-մաս տալիս են այդ հայտ հողերը, եւ հոգեբանական վիճակն է վատանում, ժողովրդի սոցիալական ամեն ինչը այնպես խախտվել է, խախտվում այդ, այո, այդ աստիճանի, որ հետո ես չեմ էլ պատկերացնում ոնց պետք է հետ բերենք այդ ամեն ինչը արդեն։ Մենակ հողերի մասին չի խոսքը։
Եվ դրա համար ուշ ամենացավալին նա է, որ այդ մարդը, որ չի համարում, որ ինքը ունի խնդիր, հոգեբանական խնդիր, ինքը դարձնում է իր քայլերը նորման ժողովրդի հասարակության համար։ Այսինքն հիմա նորմալ է դառնում եղեն բառը չօգտագործելը, նորմալ է դառնում, որ այդ հողերը մենք տալիս ենք, դա նորմալ է, նորմալ է դառնում մեր հայերի մեջ դնել ժողովությունը, դու ես ասում ես։ Եթե խոսակցականը վերացնելը եւ խոսել, բայց ես ուզում եմ ձեզ հարցնել, օրինակ ես ունեմ հստակ վերաբերմունք եւ ես կարծում եմ, որ նա գիր չի։ Ես կարծում եմ, որ նա շատ մտածված, շատ ծայրահեղ ամենքայլը, գուցե ինքը չէ, գուցե ուրիշ մեկը, որովհետև ես չեմ ուզում հավատալ, որ ինքը ունի այդքան ունակություններ, բայց ես գիտեմ ինձ համար, ես չեմ ընկալում նրան որպես հոգեկան հիվանդ, ես ընկալում եմ նրան որպես մարդ, ով իմանալով իր քայլերը տարիներ շարունակ, դեռևս 90-ական թվականներից, դեռևս շատ երիտասարդ տարիքից, իմանալով, պատրաստ լինելով, ինքը կամած, կամած, դանդաղ, դանդաղ, ինչպես լինում է Թուրքիայի քաղաքականությունը, իրենք գիտեն սпасել, իրենք գիտեն ճիշտ ժամանակին իրենց գործը անել, եւ ինքը եղավ հենց այն զենքը, որ այսքան տարի սпасեց, զարգացավ, եկավ հասավ տեղը եւ վերջում Մոնթեի նման ծաղկեց սրտիկներով եւ արուննա։ Ես այդպես եմ կարծում, կարող ես խալեմ։ Գայնե ջան, դուք նոր նկարագրել եք իր ամեն սիմպտոմով նարցիս սոցիոպաթին։ Բայց ոչ, չէ՞։ Դե գիտե, դա պաթոլոգիա, ձեր ասածն է։ Ինքը բնավորության դիագնոզը շատ լուրջ։ Շատ լուրջ։ Դրա համար մարդիկ, որ ասում են ինքը շիզոֆրենիկա, չէ, ինքը Ժորջ ջան, ինքը շիզոֆրենիկ չի, շիզոֆրենիայի ամենաառաջի նշաններից մեկն է, կոչվում է cognitive decline, այսինքն մարդու ամենահասարակ քայլերը ինքը չկարողանում անել, որ լողանալ, հակնվել, խոսալու մեջ ինքը չի կարողանում կողմորոշվի, կնստի, կնայի մի կետին, դա շիզոֆրենիկա։ Բայց մարդը, որ խոսում է ու շատ լավ հասկանում է ինքն ինչա խոսում եւ ստում է անընդհատ պաթոլոգիչսկի ստերի մեջ կորած, դա արդեն եւ այսպիսի աստիճանաբար պլանավորված գնում է տանում ժողովրդին կործանման, դա ուրիշ դիագնոզ է։ Դա հենց նարցիս, սոցիոպաթ, կարանի սայկոպաթ, բայց սայկոպաթի հետ կապված ես ուզում եի հարցնել, երբ որ բոլորին մեղադրում են, երբ որ ժողովրդին ասում են դու ես մեղավոր, որ այդպես եղավ, ինքը երբեք մեղավոր չի, բայց ժողովուրդը մեղավոր է, որ ինքը ինչ որ ինքը որոշեց Ադրբեջանի հետ ինչ որ բան ստորագրի, սրանք են հներն են, նախկիններն են եւ այլն եւ այլն, դա ինչ դիագնոզ է։ Դա հենց նարցիսիզմ է։ Նարցիսիզմն է։ Այո, այո։ Ու ես իմ դիսերտացիան հենց այդ դրա վրա է գրված, հայ նարցիսիզմի մասին է։ Ինչ ալոս գիրքը շտով դուրս է գալու եւ պիտի թարմանվի հայերեն։ Ընդգրկել եք իրեն ձեր գրքի մեջ։ Ահ, կոնկրետ իրեն չէ, բայց բացատրությունը նենց է։ Ափսոս։ Բայց դուք ինձ լավ մտքեր եք տալիս նոր։ Հնարավոր է եւ երկրորդ գիրքը դուրս գա։ Բայց առաջի գրքի մեջ ուղակի գրված է այնտեղ սախ սիմպտոմները եւ պահելա ձևը, որպեսզի ժողովրդը կարդան եւ գուցե հույսով եմ մյուս անգամ չշփոթվեն, չսխալվեն եւ կարողանան այդ կարմիր դրոշները, որ ասում են red flag-ները, տեսնեն եւ ընկալեն եւ մյուս անգամ չսխալվեն։ Եվ գիտեք, տակիրմանը, որ միշտ երբ որ նարցիս կամ սոցիոպաթ կամ սայկոպաթ օրինակ ամուսնանում է, տան միջի անդամները միշտ շատ 100-ից երևի 99, եթե ոչ 100, ունենում են post-traumatic stress syndrome, հենց այդ դիագնոզն է, որտեղ ահա որ տրավմա են ապրում այդ ամենի հետ կապված, եւ որպեսզի դրանք բուժվեն, մենք չենք, օրինակ ես վիկտիմին չեմ ուղարկում հետ տուն, մենք դաժե տեղադրում ենք շելտերներ, այսինքն մի տեղ տունա, որպեսզի ինքը կարա մնա ժամանակավոր, որ կարողանա վերականգնվի։ Ներեղություն մի հատ էստեղ ինձ մոտ դիսոնանս եղավ, այսինքն դուք ուզում եք ասեք, որ նրա կինը վիկտիմա, դրա կինը շատ հավատ, որովհետև այս պարագայում երբ մենք նայում ենք, ինքը հստակ
որպես ղեկավար է երևում, եւ երբ որ մենք այդ ամենը նայում ենք, ես կարող եմ Նավալնի ընտանիքի հետ ուղիղ համեմատական տանեմ, եւ եթե ես լինեի Նիկոլի փոխարեն, ես կնայի Նավալնիի վերջը ինչ եղավ եւ Նավալնիի կինը ինչպես է հիմա վայելում իր կյանքը, եւ ոնց որ թե նույն ճանապարով է նաեւ Զիլենսկի ինչ որ ընտանիքն է գնում, որտեվ կինը արդեն ինտերվյուներում բավականին նման ժեստեր եւ արտահայտություններ է անում իր առաջին տիկնոջպես, եւ ես որպես վիկտիմ անգամ ես ձեզ ասեմ ցավով, բայց երևի թե մեր նարցիսին կնկալ է, ոչ թե նրա կնոջը։ Ձեր իր վիկտիմները երեխաներն են իրենց, եթե նկատեք, ես ուսումնասիրում եմ իրենց։ Իսկ կինը վիկտիմ չի, կինը կիսում է այդ դիագնոզը շատ հավանաբար իր հետ, իր ամուսնու հետ, որովհետև ոչ մի նորմալ կին չէր վերցնի իր երեխուն, չէր բերի մի տեղ, որտեղ գիտի ինչ ա լինելու, ու տանջանքի ոնց որ տանջանքների մեջ, որ այդքան ատելության մեջ բերի ինքը իրեն պաշտպանելու համար, որպեսի կողքից տեսնեն, որ ինքը երեխու հետ է եկել, պարզեր ինքը դա օգտագործում էր որպես շիրմ, այսպես ասած։ Այսօր քննարկում եղավ եւ մեր, ասեմ, անգամ տղամարդիկ բոլորը պատասխանեցին, ես հարցրեցի, ասի, իսկ ինչի էր այդ երեխուն հետը տարել։ Ես չեմ ընդունում, երբ երեխաներին, հատկապես այդ տարիքի երեխաներին, ինչ որ նեղություն են տալիս իրենց ծնողների պատճառով, ես դա չեմ ընկալում, եւ ես այդ հարցը տվեցի եւ միանգամից առանց մտածելու պատասխանը, գիտեք որն էր, որովհետեւ չի սիրում իր երեխային։ Ու եթե ինքը չի սիրում իր երեխային, արդյոք նա կարող է սիրել մի ազգ։ Իրանք սիրում են ուրիշ ձևի, նայեք, ես չեմ կարող ասեմ, որ չի սիրում երեխան։ Իրանք տեսնում են իրանց երեխաներին որպես իրենց շարունակությունը, extension of themselves. Այսինքն իրանք այդ ստեղծված իրավիճակը, երբ որ այդ երեխան բացահայտ իրեն վատ զգաց, կօգտագործեն, որպեսզի այդ երեխան ատելության վերացի այդ իրադարձությունը եւ այդ երեխան սկսի ատել այդ ազգը։ Չեմ կարծում, որ ինքը այդքան հերոյ էր մտածում, ինքը մտածում էր ստրատեգիկ, թե ինչ կարելի է անել, որպեսզի այդ image-ը չկորցներ, ես մայր եմ, ես երեխու հետ եմ եկել, իսկ դուք այսպեսի վարվում եք իմ հետ։ Դա հաշվարկով առած քայլեր ու ինքը վերցրել է հենց իր ամենափոքրին։ Նո մեծերը չէին գա պարզապես, ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկը նրանցից համաձայներ ինքնակամ գար։ Իսկ իրականության, իրականում այդ երեխան շատ աղավոր մեղքեր, որտեվ ես օնակ իր այրես, որ ուսում տես նայում էր այդ վիդեոն, տեսա ուղղակը, ինչքան ամպրումներ էր այդ երեխու աչքի մեջ, համ պապայի հանդեպ այդքան ատելությամբ լցված էր ողջ ազգը, ու ինքը այդտեղ ինքը բացատրություն էր ուզում, երևում էր, որ ինքը հարցնում էր մայրիկին։ Եվ մայրը ինչ որ մի բան ասեց, ինչից հետո ժպտաց, ինչ որ ձևի երևի աջակցեց երեխային։ Այո։ Գոնե այդպես։ Այո։ Ու դա շատ պաթոլոգիկ էր, ես դες ճիշտ ասեմ, որտեվ այդ պաթոլոգին ոնց որ միանգամից երևում էր։ Երկուսի մոտ բնավորության խնդիրներն էր 100%, ես չեմ կարծում, որ իրանք շիզոֆրենիկ են, դրա համար, որտեվ շիզոֆրենիան ոմանք հասկացանք, նարցիսների ընտանիք է։ Ծաղկաբույն, այսպես գիտեք ասի։ Ու դժբախտաբար դա տարածվում է, օրինակ սայքոպաթին, ինքը տարածվում է ընտանիքներով, ինքը գեներով փոխանձվում է, եւ շատ անգամ այդ երեխաները ոնց որ գնում են եւ ընդունում են նարկոտիկ, ալկոգոլ, դրագ, նման ճանապարհներ կողքից։ Եվ Ֆրեյդի ասած, յուրաքանչյուր մանկության ընթացքում ստացված նման ստրես, որպես հետևանք բերում է մեզ լավ չասենք, եթերում երեխայի հետ կապված, բայց իրականում շատ տխուր է այդ իրավիճակը, նմանատիպ որ տեսնում ես, որ դաժե առավել եւս իրենց երեխեքին էլ չեն խնայում, ինչ որ կետ A միջով կետ B հասնելու համար եւ հանձնելու մեր պատմական հողերը։ Իսկ ոնց անեն մեր ժողովուրդը, որ նորից վերադառնա իրենց հավատը, որ նորից լույս բացվի ապագայի նկատմամբ, որովհետեւ կոտրվել են բոլորը։ Ես չգիտեմ, կա ինչ որ մի զանգված, որը խնդիր չունի լիաթոքսի ծաղում են, ուրախանում են, ապրում են իրենց գինիներով, խմիչքներով եւ այլն եւ այլն, չունեն, չգիտեն էլ ինչ ա կատարվում, իրենց հետ ա քրքիրել չի, բայց դա ինչ որ մի զանգված։
Իսկ համատարած մենք տեսնում ենք այդ կոտրված, այդ կյանքի նկատմամբ հավատը, վստահությունը, ապագան կորցրած, աշխարհի նկատմամբ չարացած, այլևս ուրիշի ցավը դու չես զգում ու չես հասկանում, չես էլ ուզում հասկանաս, ասում ես բա որ իմս ցավում էր, դուք ուր էիք, որովհետև աշխարհն էլ անազնիվ վերաբերվեց մեր նկատմամբ։ Այո, գիտեք, մեր ժողովուրդը հիմա զոհի ֆազայի մեջ է, երեք ֆազա գոյություն ունի հոգեբանության մեջ։ Զոհի ֆազան victims phase, անգլերենով survivors phase, դա հաղթողի ֆազան չէ, survivor, փրկվածի ֆազան, եւ երրորդ ֆազան thrivers phase, процветающий, ծաղկող, ծաղկող ֆազային, այո։ Ուժը ամբողջ ժողովուրդը կյանքում ոնց որ այդ երեք ֆազայի մեջ է, կամ ստեղ, կամ ստեղ, կամ թռնում է մեկից մյուս, այսինքն զոհի ֆազայից կարա ինքը տեղափոխվի survivor ֆազայի մեջ, չէ՞, եւ գնա հետ։ Եվ մեր ժողովուրդը դժբախտաբար այսօր մեր կառավարության պատճառով լրիվ ամբողջովի victims ֆազայի մեջ է, զոհի ֆազայի մեջ, որպեսզի ինքը դուրս գա, ինքը պետք է դուրս գա այնտեղից, որպեսզի ինքը դուրս գա այնտեղից, պետք է կառավարությունը պետք է փոխվի, միջավայրը պետք է փոխվի անպայման, որովհետև մենք ինչքան էլ մենք կարողանանք օգնենք, սփյուրքը կարողանա բուժի այդ վերքերը, չէ, օրինակ շաբաթօրերը ես 5-ին արթնանում եմ այդ երեխաների հետ, զբաղվում եմ, չէ, ու լիքը ուրիշ ծրագրեր կան, որ աշխատում են դրա համար, որպեսզի օգնեն այդ healing-ը լինի այդ ժողովրդի մոտ։ Բայց եթե մենք էլի նորից իրանց ուղարկում ենք այդ միջավայր, որտեղ տրավմա է, որտեղ there's abuse going on, բռնություններ են կատարվում, չէ, ոչ մի բան չի ստացվի։ Այսինքն ամբողջ Հայաստանը հիմա գտնվում է տրավմատիկ գոտում, այսինքն մենք անընդհատ ունենք Արցախի պատմության կրկնություն, դուք տեղ չունեք այդ մարդկանց ուղարկելու, բա ո՞նց անենք իրանց այդ վիճակից, եթե փաստորեն սա փակված ինչ-որ այդ օղակա, այո, օղակա, բայց ուղղակի պետք է հասկանալ, որ կառավարությունը պետք է գնա եւ պետք է իրան փոխել, որպեսզի միջավայրը փոխվի, այդ դրանից հետո մենք կգնանք survivor ֆազայի, փրկվածների ֆազայի մեջ, այնտեղ կգա ծաղկունք, այդ ծաղկունք, ու գիտեք, շատ հետաքրքիր է, որովհետեւ մենք հայերը շատերը կարծում են, որ մենք ծաղկելու ֆազայի մեջ են գտնվում, ամենահարուստ հայերը նույնիսկ այնտեղ չեն, ուզում եմ դա վստահաբար ասեմ, որովհետև երբ որ դու որոշումներ ես կայացնում վախից, դու զոհ ես, զոհի ֆազայի մեջ ես ստակ, այսինքն մնացել, երբ որ դու որոշումներ ես կայացնում ցանկություններից, ես ուզում եմ դա ու ես դա պետք է ստանամ ամեն գնով, դու survivor ֆազայի մեջ ես։ Միայն մի ֆազան, երբ որ դու որոշումներ ես կարողանում կայացնես ճշմարտությունից լինելով եւ չնայես թե ինչ է at your expense, այսինքն չնայես ինչ գինա դա, թե գուցել ցավացնելու ա քեզ, թե գուցել կարիերայից դու գնալու ես ներքև, թե գուցել չես ստանալու, ինչ որ մեկին վատություն ես անելու կամ ինչ որ մի բան, հա, ճիշտ, գինը չէ, ոչ թե վատություն, դու պետքա ճշմարտություն խոսես, ճշմարտություն անես, քո ուղեղը, քո սիրտը եւ քայլը պետքա երկեն մի երկ, ու այդ այդպես լինում է, այո, այո, ուղղակի փաստորեն չեմ եղել այդ ֆազայը, դրա համար պետքա գալ հոգեբանի մոտ, հոգեբանի մոտ, որ մարդիկ գալիս են, շատերը կարծում են, օ, մենք գիժ չեն գնանք, հայերի մոտ կա, չէ՞, այնպես բան։ Չէ, գիժ պետք չի լինել, դու կարաս լինես գիժ, կարաս լինես խենթ, կարաս ընդհանրապես գիժ չլինես ու դու գնաս հոգեբանի մոտ, որպեսզի դու unstuck yourself, այսինքն այդ ֆազաներից դուրս գաս եւ կողնաս ծաղկես վերջը-վերջով, չէ՞։ Եվ որ դու որոշումներ կայացնում եւ այդ որոշումը ճշմարտության վրա է կազմված, դու արդեն չես նայում գնին վրա, այդ դու կարող ես լիքը բան կորցնես ընթացքում, բայց հետագայում 100% ինքը քեզ կբերի արդյունք, որտեվ դա կլինի քո ռեպուտացիան, դա կլինի քո identity-ն, իդենտիֆիկացիա, ինքնությունը, դու կդաստիրակես քո մեջ ճիշտ բնավորության գծեր եւ քո շուրջը կհավաքվեն ճիշտ մարդիկ, լիքը ուրիշ լավ բաներ ալիներ, երբ որ դու այդ քայլերը անում ես իրականության մեջ։ Այո, կարող է այսօր մի քիչ-քիչ գումար աշխատես դրա պատճառով, կարող է այսօր մարդիկ քեզ այդքան չեն սիրի,
Հասկանում եք, բայց եթե դու գիտես դու ով ես, եթե դու գիտես դու որտեղից ես գալիս, քո մոտիվները ճիշտ են, ուրեմն այդ վախը չպետք է լինի։ Հասկանում եք, օրինակ մեր հայրը անընդհատ ասում են մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, չէ՞, մենք շատ ենք սիրում այդ նախադասությունը ասել եւ հպարտանում ենք դրանով։ Գիտեք, մեր ամբողջ խնդիրը դրա մեջ է, Գայանե ջան, որ մենք հետևում ենք կրոնի։ Իսկ եթե մենք հետևենք իսկական հավատքին ու հավատքը դարձնենք մեր կորիզ, այսպես ասած, մեր ողնաշարը, մեր ինքնության, չգիտեմ, ոսկորը, լիքը մեր սա հարցերը կլուծվի։ Ու ես դա հիմա ասում եմ վստահաբար, ու դա մեր իմ խոսքը չի, դա Աստծո խոսքն է։ Ասեմ, որտեղ է գրված, օրինակ Chronicles, ես գրել եմ ստեղ, որ չմոռանամ, 7:14, այնտեղ գրած է, եթե իմ ազգը, իմ ժողովուրդը, որը կոչվում է իմ անունով, այսինքն ինքը Christ, Քրիստոսնա, մենք քրիստոնյաներ ենք, եթե իրենք, սա 4 պունկտերի մեջ ողջ հայ ազգի լուծումն է, լսեք ուշադիր, եթե մենք, եթե այդ մարդիկ հպարտությունից հետ կանգնեն, այսինքն հավասարացնեն պրոպորցիաները հպարտության եւ արժանապատվության մեջ, դժբախտաբար մեր ազգի մոտ 90% հպարտությունն է, 10% արժանապատվությունն է, պետք է լրիվ հակարակ լինի, 90% արժանապատվություն, 10% հպարտություն, այդ ճիշտ պրոպորցիաներն են, եթե դա անի։ Երկրորդը, եթե հանձնվի Աստծո եւ դառնա համեստ, չխոսանք շատ բարձր, չգործենք, չգորոս չլնենք, հա։ Երրորդը, աղոթենք եւ փնտրենք իրեն երեսը։ Ինչի է ասում աղոթենք, ոչ թե ասում է մենակ աղոթենք, ինքը ասում է աղոթենք եւ փնտրենք իրեն երեսը, որտեւ եթե դու իրան երեսն ես փնտրում, ուրեմն դու ընդունակես, ընդունես ոչ հարմար ճիշտը, իսկ ոչ հարմար ճիշտը ինքը ճշմարտությունն է։ Եթե դու փնտրում ես ճշմարտություն, երեսն ես փնտրում, այսինքն դու արդեն սերմեր ես դնում կերպարափոխության։ Okay, ամեն մեկի աղոթքը չի հասնում Աստծուն, եթե ասեմ մեր ժողովրդին թող հասկանան, եթե մենք մեղքի մեջ ենք ապրում, եթե մենք այդ քայլերը չենք անում, չենք մաքրվում, մենք գորոզ ենք, մենք հպարտ ենք, մենք սուտ ենք խոսում, ինչքան էլ աղոթեք, աղոթքը չի լսվում, ժողովուրդ ջան, դրա համար պետք է կերպարափոխություն, պետք է ապրել, պետք է փնտրել իր երեսը, որպեսզի այդ կերպարափոխությունը լինի եւ աղոթել։ Եվ չորրորդը, հետ կանգնել սխալ գործերից։ Okay, ես ո՞նց կհասկանաս, որ սխալ գործ է, թե սրտով զգում ես։ Եթե դու այս 3 պունկտը կատարում ես, արդեն դու կարողանում ես տարբերես քո ձայնը Աստծո ձայնից եւ թշնամու ձայնից։ Հասկանում եք, եթե մենք հետևենք Աստծո ձայնը, մենք շատ լավ կհասկանանք, որը ճիշտ է, որը սխալ։ Что такое хорошо и что такое плохо? Էդի որ տարիքում ենք Ռուսաստանում սովորում, երևի 6 տարեկանում, 7 տարեկանում։ Դպրոցական առաջի սովետը ուներ էլի լավ բաներ, սյոժի, որ խոմ մտածում ես, գոնե այն ժամանակվանից մարդ ժողովրդին սովորացնում էր, թե ինչն է ճիշտ է, ինչն է սխալ։ Բայց մենակ այդ դեպքում մենք ունենալու ենք մի կառավարություն, պատկերացրեք, որ հիմա այս 4 պունկտերը համ ժողովուրդը անի, համ մեր կառավարությունը անի, համ էլ երեխեքը մեր անեն, ու հա, ոչ թե արդեն կրոն, այլ հավատ կմտնելու է տուն։ Այնքան լավ բան եք ասում, բայց չլինող։ Չլինող, որպեսի կառավարություն անի, որովհետև չգիտեմ, որովհետև ես օնակ դա անում եմ ամեն օր։ Դուք մեր կառավարությունը չեք։ Դեր ոչ։ Աստված առաջ։ Բայց ես գիտեք ինչ եմ ուզում հարցնել։ Օրինակ մենք հիմա խոսում ենք ու ստացվեց, որ մենք մեր ազգի բոլոր հիմա բացասական կողմերը կապում ենք նրա հետ, որ խափված են, կոտրված են եւ իրենց հույսերը չեն իրականացել, բայց ես ուզում եմ բերեմ փաստ, որ հենց որ այս պաթոլոգիկ սուտասանը հայտնվեց, միանգամից ի հայտ եկան մեր ազգի բոլոր բացասական կողմերը, անիծող պարզվեց մեր ազգը,
նախանց պարզվեց մեր ազգը, չար պարզվեց մեր ազգը, պարզվեց, որ շատ կեղտոտ լեզու ունեն, և են ինչ-որ մենք երբևէ չէինք պատկերացրել, հիմա այսինքն բոլորը իրենց թույլ են տալիս համատարած, ոչ տարիք, ոչ սեռ, ոչ մի բան չի հաշվի առնվում, և բաց այդ այլևս ոչ մենք ոչ մի բանի չի նայում, որտեղ մեծ ամբիոնից, բարձր ամբիոնից պետական հնչում էր հենց նման խոսք. Այսինքն, սա կապ չուներ մեր եկած Միսիայի հետ, կապ չունի, որ ինքը սուտասաներ, կապ չունի, որ իրենք սպասում էին, այսինքն իրենք այդպիսին էին, ուղղակի ինքը բացահայտեց դա։ Ես չեմ տեսել մեր ազգը այդպիսին։ Ես տեսել եմ։ Ես չեմ ճանաչել միջև 18 թվական, երբ որ սկսեցին դագաղներով մանգալ։ Ինձ համար դա ինչ-որ սենց անընկալելի բան էր։ Գիտեք, ինքը եղավ տրիգեր, այո, դա կոչվում է տրիգեր, և որ մի իրավիճակ կատարվում է, մի բան ինչ-որ գալիս է մեջտեղ, third variable, երրորդ ինչ-որ սենց կամպանիանտ, և ամենչը փոխվում է, բայց ազգը ուներ դա, ազգը ուներ այդ բնավորության գծերը, ես համոզված եմ, դուք հիմա որ սկսեմ նկարագրել, համոզված եմ այդ մարդկանց դուք տեսել եք այդ բնավորության գծերը ձեր շուրջի մարդկանց մեջ էլ, համոզված եմ, որ անընդհատ տեսել եք, երբ որ գալիս էին անընդհատ ձեզ կոմպլիմենտներ էին անում, անընդհատ ուզում են ձեր հետ նկարվեին, այդ ռոպեն, ոնց որ այդ շողքի, քանի հայտնի մարդ եք, երևացող մարդ եք, շողքի մեջ ձեր իրանք էլ երևային, բայց իրականության մեջ բացարձակ իրանք հոգս չեն տանում։ Բայց դա ինչ-որ սենց թեթև փոքր, ինչ-որ խումբ-խումբ կարող է ինչ-որ, բայց ոչ սենց համատարած։ Համատարած, սուտ խոսել, համատարած դավաճանություններ, նմանավան տղամարդկանց մոտ, կանանց մոտ էլ կա իհարկե, բայց տղամարդկանց մոտ դա հին հայկական ադատ է համարվում, շատ անգամ դա ասում են, չէ, հետո նպատակին հասնելը ամեն գնով, կարիերիստ լինելը ամեն գնով, հասկանում եք, դրանք բոլորը սիմպտոմներ են, լավ վերաբերվելը դուրսը և ներսը մեր ընտանիքում հարգանք, ծույց չտվելը, տղամարդկին հարաբերությունների մեջ նամանավանդ։ Եվ էլ ինչ, երկու երեսանի լինելն է, չէ, ամենակարևոր սիմպտոմներից մեկը, չունենալ հատկություն լսելու, անընդհատ ուզենալ լիդեր լինել, անընդհատ ուզենալ մոնոլոգներին, եւ որ դիալոգ չկա մարդու մոտ, ընդհանրապես հիմա որ ես տեսնում եմ դիալոգ չկա, ես արդեն միանգամից հասկանում եմ, որ դա սիմպտոմ է, հասկանում եք, այդ ամենը բնավորության խնդիրներ են, ու մեր ազգը ունի այդ խնդիրը, գորոզ լինելը, հպարտ լինելը, եսասեր անընդհատ, հասկանում եք, անընդհատ հպարտանում ենք մեր անցյալ մարդկանցով, ինքը թիվին ա սարքել ես, են արել են, բայց դու ինչ ես արել, դու պարտադրի չէ ամեն մեկը ինչ-որ նենց բան, բայց դու ամենամինիմումը, դու կարաս քո մի կնոջը կարաս երջանկացնես, մի երեխուն ճիշտ դաստիարակես, հասկանում եք, դա արդեն, եթե դու, իսկ եթե դու դա անում ես աստծո ցեննստի, արժեքների, արժեքներով, դա քո մոտ կստացվի, իսկ եթե դու ուղակի կրում ես խաչը, թանգանոց մեր մեծ խաչերը, իսկ մեջը չկա այդ նման արժեքները, արդյոք կարծում ես, որ քո հոգը կլսվի, ինչի պետք է մեր հողը մնա մեզ։ Ըստ ձեզ ստացվում է, որ մեր հասարակությունը արդեն հիվանդ էր, երբ նա օգտվեց դրանից, այդ հիվանդությունից և հայտնվեց։ Լավ իմանալով մեր սաղ սիմպտոմները, ես կասեի, այո, շատ ցավալի, և մեր միակ առողջանալու ճանապարհը, սիրելիներս, լսում եք ինչ է ասում հոգեբանը, կրկին ու կրկին վերադառնանք այն բոլոր իմ հյուրերին, ովքեր այստեղ էին, մեր ղեկավարներին, փոխելն է, որպեսզի մենք հնարավորություն տանք մեր ազգը ինչ լինի, առողջանա, վերանորոգվի, վերապրի, վերսկսվի, կերպարափոխություն է պետք, այո, այդ կերպարափոխությունը ժողովրդի մեջ, և դա, եթե մեր կառավարությունը դա անի
շատ լավ կլինի, մենք ահոթում ենք դրա մասին, ասեմ ձեզ իմանաք, եթե չի անի, այն որ ասում ամեն ժողովուրդը արժանի է իր ղեկավարին։ Եթե ժողովուրդը կերպարափոխությունը ապրի, նույն կառավարությունը ուղղակի չի կարա մնա։ Հասկանում եք, ուղղակի ինքը չի լինի ուղղակի, այդ կոգնիտիվնի դիսոնանս կլինի, ինչպես դուք ասել եք։ Եվ իհարկե, ես գալիս եմ, ես ինքս Բաքվից եմ գալիս, այսինքն ես տեսել եմ այդ ամեն ինչը, ես մենակ չեմ ասում ստեղ հիմա Աստված եմ քարոզում որպես հոգեբան եւ ասում, դա անհրաժեշտ պետք է, բայց նույն ժամանակ մենք պետք է զինվենք, նույն ժամանակ մենք պետք է ճիշտ քայլեր անենք, որպեսզի մեր պետությունը ուժեղ լինի, զինված լինի, ամենաառաջինը դա է, որ կարողանանք պաշտպանենք, չմոռանանք մենք որտեղ են գտնվում գեոպոլիտիկի մեր տարածքը որտեղ է։ Իհարկե դա պետք է, բայց մի հատ հարց եմ ուզում տամ, արդյոք կարծում եք, որ եթե այդ 4 պունկտերը մենք կատարենք որպես ամեն յուրաքանչյուր հայ, ուզում է լինի Սփյուռքում, ուզում է լինի հայրենիքում, գուցե եթե մենք դա անենք, գուցե ձենքել պետք չի լինի, արդեն որովհետև մեր ամենահզոր ձենքը մեր հավատքն է, ու Աստվածը, որ կարա մի երկիր կարա ճիշտ գա Աստու մոտ, գուցե արդեն զենքը պետք չի լինելու դրանով, որ ինքն է լուծելու արդեն այդ հարցերը, թե երկրաշարժներով, թե կողքերը ինչա լինելու, արդեն չգիտեմ, արդեն կատարվում է դա։ Բայց ուզում եմ ասեմ, որ հələ մի հատ փորձեք մենք մեզնով սկսենք ու տեսեք ինչա լինելու։ Ես վստահաբար եմ դա ասում, քանի իմ կյանքում գործում են այդ ուժերը։ Եվ ես գիտեմ ինչ ապրել է իր հետ այդ արժեքներով եւ արժեքներից դուրս, օրդնությունից դուրս ապրել է, ու այդ տարբերությունը ես գիտեմ։ Դրա համար ես վստահ եմ, ինչ որ ես ասում եմ, հենց այնպես չի գրածա 365 անգամ գրքի մեջ գրածա՝ մի վախեցիր։ Իսկ ինչի 365 անգամ ամեն օրվա համար, ամեն օրվա համար։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր խոսքի համար, Լույսի հույսի համար, ձեր աշխատանքի համար մեր մանուկների հետ։ Ես չգիտեմ, որքանով են մարդիկ պատրաստ իրենք իրենց փոխել, բայց այս կորուստները իսկապես ծանր անդրադարձ ուտենցան եւ մենք վերադարձանք այն ժողովրդին, որը 15 թվականին մազապուրս լինելուց հետո փորձում էր վերականգնվել, տևեց մոտավորապես 80-90 տարի եւ այս 30 տարիները, երբ որ մենք կարող էինք առողջանալ, ինչպես դուք եք ասում, փաստորեն չկարողացանք օգտագործել երկր եւ կրկին ջրերից դուրս եկավ այն, ինչ որ կար, եւ կրկին խափեբան հայտնվեց մեզ մոտ թակավորի դերում։ Այո, շատ շնորհակալ եմ, հաջողություն եմ ձեզ մաղթում, շնորհակալություն, որ օգնում եք մեր փոքրիկներին, եւ հուսանք, որ այդ ինքնառողջության ճանապարհը, առողջացման ինքնառողջացման ճանապարհը յուրաքանչյուրս կընտրի, որովհետև спасение утопающих тела самих утопающих, այսինքն մենք եթե մեզ չփրկենք, ոչ մեկ մեզ չի օգնի։ Այո, շնորհակալություն, որ հրավիրել եք։ Շնորհակալություն, սիրելի հանդիսատես, իմ այսօրվա աշխատանքային օրը ավարտվում է եւ ես սիրով խոսքը փոխանցելու եմ արդեն իմ գործընկերոջը Սարգսիս Գրիգորյան, բայց միչև դա ես ուզում եմ ձեզ պատմել կրկին եւս մեկ անգամ այս լուսանկարի պատմությունը։ Այս շապիկը իմ ընդվզումն է այն ամենի, ինչ տեղի է ունենում իմ հայրենիքում։ Սա իմ ընդվզումն է այն ամենի, ինչը մեզ ստիպում է, որպեսզի մենք մոռանանք ցեղասպանությունը։ Սա իմ ընդվզումն է, որովհետև ես երբևէ չեմ մոռանալու իմ ընտանիքի արմատները, որովհետև այդ արմատների ծիլը ես եմ։ Ես իմ պապիկն եմ, ես իմ տատիկն եմ, ես իմ տատիկի քույրն եմ, ես իրենց զավակն եմ, ես հայ եմ, եւ իմ պապիկը ժամանակին փրկելով, չկարողանալով փրկել իր սեփական ընտանիքի անդամներին, փրկել է շատ ու շատ հայերի կյանքեր։ Իր կյանքի գնով, իր հարազատների կյանքի գնով նա փրկել է ուրիշ հայերի կյանքեր, նա կարողացել է երկրից դուրս բերել շատ ու շատ քանակի հայերի, եւ այդ բոլոր պատմությունները կան թանգարաններում, եւ առիթ է եղել նաեւ մայրիկը ծանոթացել է մի մարդու հետ, ով որ պատմել է, որ իրենց փրկել է հենց իմ պապիկը, եւ նման բաները ուղղակի մոռանալ չի կարելի։ Երբևէ հնարավոր չի մոռանալ տատիկիս աչքերը, որը միշտ լուրեր, միշտ այդ ցավը
ցավը աչքերի մեջ, այդ ցավը չի մոռացվում։ Որքան էլ մենք ուզենք առողջանալ, որքան էլ մենք վերցնենք Աստծո ճանապարհը, նախ եւ առաջ մենք չպտի մոռանանք մեր արմատները, մենք չպիտի մոռանանք մեր ով լինելը եւ այն ճանապարհը, դեպի ուր ենք մենք ուզում գնալ եւ ինչ ենք ուզում մենք ստեղծել։ Իսկ մենք ուզում ենք ունենալ ազատ, անկախ, երջանիկ, լուսավոր, պայծառ երկիր եւ ապագա, խաղաղ երկնքով մեր բոլոր զավակների համար։ Շնորհակալություն, որ այսօր ինձ հետ եք, եւ ես սիրով ձեզ մաղթում եմ լավ երեկո եւ խոսքը փոխանցում եմ գործընկերներին։ Ցտեսություն։